Ժամը 15:00-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծին կրկին ծայրայղ լարվել է։ Ժամը 13:00-ից սկսած Սոտքից մինչև Գորիս անցած ամբողջ սահմանագծով ճշտամի մերսկսել է ինտենսիվ հրթիռահարետանային հարվածները, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, լայնորեն իրարելով նաև հարվածային անօթաչու թռչող սարքեր։ Հատկանշական է, որ հարվածներն են հասցրել նաև մարտական գործողությունների գոտում։ Հումանիտար օգնություն իրականացնող Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության տրանսպորտային միջոցներին։ Սա երթական վկայությունն է, որ չնայած պաշտոնական Բաքվի հայտարարություններին, ադրբեջանական զինուժը տարբերություն չի դնում թիրախների միջև։ Հերթաբարետանային հարվածներին զուգահեռ ադրբեջանական ստորաբաժանումները վերսկսել են նաև դիրքային առաջխաղացման փորձերը։ Հայաստանի հարաբերական զինված ուժերը ձեռնարկում են աննաժարտ մի բոլոր միջոցները ճշնամուն համարժեք պատասխանելու համար։ Ադրբեջանական ռազմական ագրեսիայի ֆոնին հաջողակի են դարձել դեպքերը, երբ բազմաթիվ քաղաքացիներ եւ մասնավոր องค์կերություններ, փորձելով օգտակար լինել մարդական գործողությունների ընթացքում վիրավորում ստացած ինձարայողներին, ցեփական նախաձեռնությամբ տարբեր եղամիջոցներ եւ սնունդ են ձերբերում այն զինորական հոսպիտալներին փոխանցելու նպատակով։ Պաշտպանության նախարարությունը բարձր է գնահատում մեր համագործակցիների պատրաստակամությունը հնարավորության սահմաններում օգտակար լինել բանակին։ Այդուանդերց վստահեցնում ենք, որ բոլոր հospitallներն ապահովված են ցինցառայողների բուժումը պատշաճ կերպով գազմակերպելու համար։ Պաշտպանության նախարարությունը քշարունակի իրավիճակի հետագազարգացումների վերաբերյալ հանդես գալ պաշտոնական հաղորդագրություններով։